Ես քեզ չեմ հրավիրել։ Ներս դիմա։ Ես քեզ խնդրել եի, չէ՞, որ չգաս։ Ինձ կլսես, հետո կհասկանանք։ Շարաբձես։ Իր մոտ էլ հարցեր առաջացան, թե ինչի համար է 17 տարեկան աղջիկը դիմում ներկայացնում ու ընտանիքից ոչ մեկ։ Եթե պապին քեզ բան ասում, որ ինձ չասես, կարծում եմ տարբերակ կարելի գտնել ինձ տեղյակ բահելու պապին տանն է։